Քիչ մնաց։ Վարորդներն այլևս փոսերն ու մյուս դժվարությունները մի կերպ հաղթահարելով չեն անցնի Վանաձոր Ալավերդի ճանապարհը։ Տեխնիկան ուղղում է գրունտը, աշխատում են գործը նախատեսածից շուտ ավարտել։ Պետք է հարաբերություն ունենանք։ Աշխատանքներին հետևում է նախարար Պապիկյանը, շինարարության որակը հսկող ընկերության ներկայացուցիչների հետ։ Կազմվել է թերություններ ակտ, որի հիման վրա կառուցվում է մոտավորապես 150 կիլոմետր ճանապարհ, որի ժամանակ մենք փոխարինում ենք ասֆալտ-բետոնի վերևի շերտը նոր ասֆալտ-բետոնի շերտով։ Սա ճանապարհաշինական միակ ուղղությունը չէ։ Միայն պետության միջոցներով միջպետական, հանրապետական, մարզային ու միջհամայնքային 330 կիլոմետր ճանապարհ կնորոգվի մինչև տարեվերջ։ Թիվը երևի աշնան ասեմ, թե ինչքան կարողացանք, բայց կարծում եմ մենք մեր առջև դրած խնդիրը լուծած կլինենք, ավելին նույնիսկ կարող ենք խոսել, որ որոշ դեպքերում տարբեր տեղերում նույնիսկ գերակատարել ենք խնդիրը։ Խոշոր այս ծրագիրն ընդգրկում է գրեթե ամբողջ հանրապետությունը։ Երևան-Գյումրի Վրաստանի սահման, Երևան-Երազխ Գորիս Մեղրի, շինտեխնիկան կհասնի մինչև Իրանի սահման, կնորոգվի նաև Թուրքիայի սահմանից, Մարգարայից Վանաձոր, Տաշիր Վրաստանի սահման հատվածը, Սևանի-Ջևան նորոգվող ճանապարհը կհասնի մինչև Այգեհովիտ, նոր ասֆալտ կունենան նաև Վանաձոր-Դիլիջան, Շորժավարթենիս, Ոսկեպար Նոյեմբերյան, Կապանցավ ճանապարհահատվածները։ Մեր առաջ խնդիրը ենք դրել նախ Երևանից մինչև Բագրատաշեն ճանապարհը այս տարի ամբողջությամբ դարձնել, լավը դարձնել, իդեալական դարձնել։ Առաջնայինը կենսական նշանակության 30 տարի չնորոգված գյուղական ճանապարհներն են, նաև միջպետական ճանապարհները, որոնք ըստ նախարարի կարևոր հանգույց են տնտեսության զարգացման համար։ Պատրաստ են նաև համաշխարհային բանկի աջակցությամբ նորոգվող ճանապարհների ցանկը։ Սուբվենցիոն ծրագրով կվերակառուցվեն ներհամայնքային ճանապարհները։ Համայնքը ինքն է որոշում, թե որ ենթակառուցվածքն է իր համար առավել առաջնահերթ։ Պետությունն էլ համաֆինանսավորում է 40-ից մինչև 70%։ Պետություն համայնք համաֆինանսավորման բյուջեն այս պահին 21 միլիարդ դրամ է։ Մայա Խաչատրյան, Հրաչյա Պապինյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։